Ճանաչողական այցով Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզային ներկայացուցչությունում էր ավանդական կարատեի միջազգային ֆեդերացիայի նախագահ ազգությամբ Լե Վլադիմիր Կվիչինսկին եւ ֆեդերացիայի հայաստանյան կառույցի ղեկավարներն ու ներկայացուցիչները։ Մեր քաղաքը, մեր մարզը սպորտային քաղաք է, մարզը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզային ներկայացուցչության նախագահ Արմեն Բադեյանի ներկայացմամբ Կվիչինսկին ծանոթացավ օլիմպիական խաղերում հայ մարզիկների ունեցած ձեռքբերումներին ու ժամանակագրությանը, ինչպես նաև կոմիտեի մարզային կառույցի գործառույթներին։ Այնուհետև այցի մասնակիցները սեղանի շուրջ զրուցեցին փոխադարձ համագործակցության անհրաժեշտության, Հայաստանում ավանդական կարատեի զարգացման ներկայիս կարգավիճակի եւ մասսայականացման հեռանկարների մասին։ This is my 12th visit here. Ես Հայաստան եմ այցելում արդեն 12-րդ անգամ եւ շատ ուրախ եմ, որ Հայաստանի ավանդական կարատեի ֆեդերացիան ուժեղագույններից մեկն է ոչ միայն Եվրոպայում, այլև ամբողջ աշխարհում։ Մենք պատրաստ ենք Շիրակի մարզում ամեն ինչ ներդնելու ավանդական կարատե մարզաձևը զարգացնելու, սկսած սպորտային դալիճներ տրամադրելուց, ասենք բոլոր Շիրակի մարզի բոլոր սպորտային կառույցները, մարզադալիշները պատրաստ են տվյալ մարզաձևին ընտառաջելու, տրամադրելու, որպեսզի իրենց պարամունքները եւ իրենց արդյունքները ավելի բարելավեն։ Հանդիպման ընթացքում Կվիչինսկին նաեւ կիսվեց Հայաստանի եւ հայ մարզիկների մասին տպավորություններով եւ կոմիտեից հեռացավ Գյումրիի խորհրդանիշներից մեկի Սուրբ Ամենափրկչի մանրակերտ հուշանվերով եւ նորից այցելելու խոստումով։